Բարելույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր այս պահին արթնացել եւ միացել են մեզ Կոտայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում բարելույս առավոտյան ծրագիրն է։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, օրը բացվել է, օրվա դրական մեկնարկը կարծես թե տրված է, այսօր հոկտեմբերի 11-ն է, տարվա 284-րդ օրն է։ Այս պահին առաջարկում եմ դիտել երաժշտական տեսահոլովակ, բարձրացնել մեր տրամադրությունը, լցվել դրական լիցքերով, վերադառնալ տաղավար եւ շարունակել եթերը։ Գնացինք։ Ահա այլեցինք գեղեցիկ երաժշտություն, վերադարձանք տաղավար եւ սիրով շարունակում ենք բարելույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր այս պահին են միացել մեզ։ Հոկտեմբերի 11-ը ՄԱԿ-ի կողմից հայտարարվել է աղջիկ երեխաների միջազգային օր։ Օրվա նպատակն է հանրության ուշադրությունը գրավել դեպի աղջիկ երեխաների խնդիրները, պաշտպանել նրանց բռնություններից եւ խտրականության դրսեւորումներից։ Ողջ աշխարհում աղջիկները բախվում են տարբեր խնդիրների, մի տեղ դա վաղաժամ ամուսնությունն ու ծննդաբերությունն է, մյուս տեղում կրթությունից զրկելը, երրորդում սեռական օրգանների ծիսական խեղումը։ Հայաստանում այսօր աղջիկ երեխաների նկատմամբ ծառացած թերևս մեծագույն խնդիրը բթղի սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումներն են, որի պատճառով մեր երկրում ամեն տարիչի ծնվում մոտ 1500 աղջիկ, եւ եթե այդ դինամիկան պահպանվի մինչեւ 2060 թվականը, մենք կկորցնենք 93000 աղջիկ կամ ապագա մայր։ Չնայած այդ երևույթը նվազեցնելու ջանքերին, ըստ չափազանց վաղաժամ ամուսնություններ վերջ դնել երեխաների ամուսնությանը զեկույցի, երեխաների ամուսնության հաճախականությունը վերջին տասնամյակում մնացել է նույնը։ Եթե ներկա միտումները շարունակվեն, ապա մինչև 2030 թվականը յուրաքանչյուր տարի ամուսնացող մանկահասակ հարսնացուների թիվը 14.2 միլիոնից հասած կլինի 15.1 միլիոնի, աճելով ավելի քան 14%-ով։ Զարգացող երկրների մասին է խոսքը, բացառությամբ Չինաստանի, ամեն 3 աղջկանից մեկը ամուսնական դաշինք կմտնի մինչև 18 տարեկանը։ Դե ինչ նորհավորում եմ բոլոր աղջիկ երեխաներին իրենց միջազգային օրվա կապակցությամբ, և թող իսկապես պտղով պայմանավորված չլինի ծնելիությունը, և թող շատ երեխաներ ծնվեն անկախ սեռից, տղա թե աղջիկ, երեխան մնում է երեխա, և պետք է իսկապես սիրել նույն կերպ թե աղջկան և թե տղային։ Այնպես որ շնորհավորում եմ բոլոր աղջիկ երեխաներին իրենց տոնի արդիվ, եր շնորհավորում եմ բոլոր այն ծնողներին, ովքեր ունեն աղջիկ երեխաներ։ Այս պահին առաջարկում եմ դիտել երաժշտական տեսահոլովակ, վերադառնալ տաղավար և եթերը շարունակել իմ այսօրվա հյուրի հետ։ Չհեռանաք էկրաններից, գնացինք։ Ահա վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, բարելույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր այս պահին արթնացել և միացել են մեզ։ Ինձ միացավ այսօրվա իմ շատ հետաքրքիր հյուրը, շտապեմ սիրով ներկայացնել, և այսպես Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ, կոլաժի վարպետ Մարտիրոս Բադալյան, բարելույս։ Բարելույս։ Ինչպես եք, պարոն Բադալյան։ Լավ, լավ։ Պարոն Բադալյան, ես ավանդական հարց ունեմ, որին բոլոր հյուրերին անխտիր տալիս եմ, ինչպես եք սկսում ձեր առավոտը։ Իմը տարբերակ Եվրոպա, քանի որ այդ աշխատանքի պահը ռեժիմով չի իմ մոտ, ընդհանրապես մեր մասնագիտության թատրոնում ենք, մենք թատրոնում 10-11 կողմերը, եթե հարկա շատ շուտ, եթե չէ, որովհետև դուք լավ գիտեք, թատրոնի գործը այնպես է կարող միջև գիշերվա 12-ը, մեկը մնաց, առանց բանի ինչ-որ ստիպելու կամ քու գործն ա, ներկայացում ես անցնում, այդ օրերին դրա համար անռեժիմ ա էլի մեզ մոտ։ Շատ լավ, պարոն Բադալյան, մի փոքր խոսենք ձեր արմատներից, հա, որտեղից եք արմատներով։ Հա, որ գովամ խով բան չիլնի, ամոտ չիլնի։ Բայ չէ, ես քարտման աշխարից եմ, քարտման, որպեսի մի քիչ ավելի հասկանալի լինի այս մեր նորագույն պատմիչներին, դա հյուսային Արցախի կողմերն է, Կարդման աշխարհ, Բանանց գյուղը, դա ամենամեծ գյուղն է աշխարհի, նույնիսկ շատ մեծ, տները իրար վրա, գեղեցիկ, սենց մի հեքիաթային տեղ է,
իսկական նկարիչի համար նկարելու, ոնց որ նկարածը լի կամ քանդակագործը սարկաստ լինի, որ այդպես քեղեցիկ է էլի։ Հա, եւ ես շուտ եմ դուրս եկել ցավոք սրտի 12 տարեկանից, երբ որ եկա Հայաստանի գյուղերն եմ տեսնում արդեն ընկերներս ամառները գնում էին, ես մի զարմանում էի, ասես մանավանդ Արտաշատի կողմերը ասես ուղիղ տեղեր են ու ասֆալտ։ Ես ասում եմ, ես չգիտեմ, սխիսս գյուղ ալինում, գյուղը միշտ բանասն էի ես պատկերացնում, որ այդպիսին պետի լինի։ Ես հիշում եմ զարմանում էի, շատ չքնախ տեղա, ցավոք սրտի, ես որ բանը ժամանակավոր, մենք բոլորս գիտենք, որ ժամանակավոր բաներ կան, որ… Իհարկե։ Բայց պետի անպայման իր տեղը լինի։ Ասեն նաև հայտնիության բանաստին, դե շատ մարդիկ են տվել, ամեն մի ռեգիոն մեծ մարդիկ են տալի, մեր նախագահները, որ ընտրում են ավետարանը, Աստվածաշնչի ավետարանի վրա, այդ մեր գյուղի բանացի ձեր ավետարանը կոչվում։ Այդքան հին ենք մենք։ Շատ լավ, իսկ ձեր նկարների մեջ տեղ գտել է բանանցը։ Հա, մի քիչ եւ ռեալիստական է ստանում, որպեսզի համա գյուղացիները մի քիչ բան անեն ինչ-որ, եւ մի քիչ վերացական բաներ ունեմ, այդ մենակ նկարիչներն են ընդդեմ։ Շատ լավ, իսկ երբ հասկացաք, որ դուք պետք է նկարեք։ Հա, գիտեք, շատ մի տենց բան չկա արտառոց, այն դպրոցում, որ սկսում ես, երրորդ դասարան տենց, եւ ասենք մի քանի հոգի են, լավ, մենակ դու չես, 3-4 հոգի, հիշում եմ, դասարանցիներ ունեինք, մենք լավ էինք նկարում։ Հետո կամաց-կամաց բանալում, ես սապտի սիրես էլի, անկախ քեզնից սիրես, ոչ թե միտումնավոր, դրանց մեջը տանում, իրենք սկսեցին ուրիշ բան արդեն, ես շատ էի տարված, դրանց բախտս վերեց, էլի որ ես ավելի, իմ մոտ ավելի խորն էր նստած, թե չէ դրանց հատուկ առանձնանաց, բան չի եղել։ Չի եղել։ Բայց այդ ընթացքում արդեն առանձնանաց։ Իհարկե, միանշանակ։ Հետո պարապմունք կա, հետո բան կա։ Իսկ երբ հասկացաք, որ սիրահարվել եք նկարչությանը։ Այդ դպրոցական տարիներին էր 6-7 բան արդեն, ասում եմ, ես պիտի նկարչական գնամ, ասես բաները։ Այսինքն հստակ որոշումը կար։ Ահա, իմ մեջ։ Հետո բաներ։ Խմբակ գնացի, ասին, որ ես բոլորը հեչ։ Ինչի՞ հեչ, բան։ Դու մի ասի արտանկարներ են կան։ Բոլորը սկսում են արտանկարներից, ինչ չենք իմանում ինչպես։ Ասին, սա արտանկարը չի կարելի, նոր ընդեղ արդեն պարապմունքի տեղը նատյուրմորտ են դնում, առաջադրանքներ, բան, բոլորը զարմացել էին, հարևանները, բանը բոլորը գնում, լավ եմ նկարում, եկել ասին, սա հեչ։ Հա, զարմացել են, բան, վերջը։ Նոր գնացի պրոֆեսիոնալ վիճակի մեջ, այդ խմբակի 7 բան արդեն դասարանը։ Իսկ ծնողները կողմ էին, որ դառնայիք նկարիչ։ Առաջ իրանք շատ չէին հասկանում, որ նկարիչը կենցաղորեն կարող է լավ չապրի։ Ուղղակի ուրախանում էին։ Որովհետև միշտ ձգտում են, չէ՞, ծնողները, այսպիսի մասնագիտություն երեխան ընտրի, որ ամեն մի ծնող կսիրի, որ իր երեխան հարուստ ապրի, լավ ապրի։ Հա, երբ որ ընդունվեցի բան, թերը մեզան հիշում եմ, 8-ից, ոտոնց կնում էինք, բայց շատ բան չէին ոգևորվում, մի անգամ թերը մեզան, քանի որ 8-ից էին գնում, ծնողական ժողով էր լինում, ինձ դիս միշտ դժգոհ եմ եղել դպրոցում, որտեղ ես այդքան էլ լավ չեմ եղել, բայց իմ սիրահարականներ 4-5 ստանում էի, պատմությունակրակ, պատմողական բաները, էդ էր։ Միշտ բողոքել են դասատունները երևի, որ եկավ թերնը մեզան մայրս ծնողական ժողովի, դենտեղ միայն նկարչությունն է, ճիշտ է, մյուս առականներն էր կամ շատ ուշադրություն չէ։ Մեր նկարիչներից դասախոսը գովացել, որ բան գիտեք, աշխատացել, ասես, եկավ ուրախ ուրախ տուն։ Հորս պատմեց, հիմա էլ հուզում, հերսացեց, բողոքել, չէ, ինչ ես խոսում, ինքան կան։ Ես խղճ էր, ես ուրախացավ, ասեց, ինչ ա պետք ես, սեփական տուն էր, Կիևյան էինք ապրում, ասի, պապա, արվեստանը չունեմ ես, Բաքում որ սարքեն, հա անպայման, Բաքում սարքեց, ես էպա արվեստանը ծնեմ, այդպես ոգևորվեց,
մարդը, էլիտես պատմություններ կան երկար գտերի Գևորգյան։ Հրաշալի է, իսկապես հրաշալի է, մենք շատ պարտական ենք առհասարակ մեր ծնողներին, մեր կյանքում շատ պարտական ենք և շատ կարևոր է, երբ որ դուք այս տարիքում խոսելով ծնողի մասին ապրեցիք նույն ապրումները, ինձ համար ամենակարևորը դա է, երբ մարդ չի քարանում և մարդ մնում է մարդ, ամենակարևորը դա է։ Պարոն Բադալյան, զբաղվում եք նաև բեմանկարչությամբ, որը շատ տարբերվում է նկարչությունից, քանի որ այնտեղ մասշտաբները մեծ են, աչքը ավելի մեծ պետք է տեսնի ամեն ինչ և այլն։ Սիրում եք բեմանկարչությունը։ Հա, շատ։ Ես այնպես եղա, որ 75 թիմն էր, Գևորգ ջան, առաջ անգամ բացվեց թատրոնի գեղանկարչության բաժին, առաջինը։ Ես այդ առաջի շրջանավար։ Ես հիշում եմ, որ ոչ մեկը թղթերը չէր տալի նկարիչներից, մենք Տերնեմեզյանից հետո էին գալու, որտեղ կարծում էին, թե բանա, թատերական է, դերասանական, քանի որ բայց ես գիտեի այդ պատմ, թղթերը առաջի համարն էի, որ տվեցի, մի տենց հեշտ չեմ ընդունվել, երրորդ տարին եմ ընդունվել, մարդկա ավելի շատ, մարդկա, որտեղ քիչ էին ընդունում նկարիչները, բեմանկարչությունը մի հեքիաթային բան է։ Եվ գիտեք ինչն է դժվարությունը, դժվար, չգիտեմ կարելի ասել, թե չէ, որ մենակ դու չես, դու շատ լավ տեղյակ ես, թատրոնում ես, ռեժիսոր կա, ուրիշ հարցեր կան առաջանում են, պետք է կարողանաս ընդհանուրի հետ, ռեժիսորի հետ աշխատես, մարդկան նկարիչ կա, չի կարող, ինքն ինչպես ասում, չոչ թե հաշվի առնես, ռեժիսորը քեզ լիքը մտքեր ա տալի, մանավանդ լավ ռեժիսորները շատ են օգնում, էլի որ պիեսը պարզաբանում են, օրինակ ես սիրում էի, որ ռեժիսորը ինձ պիեսը պատմում է, այնքան կերպարային պատմում է ռեժիսորը։ Դուք արդեն տեսնում եք, թե ինչ ձև պիտի լինի բեմ։ Հա, բայց արդեն որ գործին անցնում ես, պիեսը վերցնում ես, մի քանի անգամ ես կարդում, ընդդեմ հումար նշումներ, բան որ նա կարևոր խարակտերն է, բան մի շատ հետաքրքիր աշխարհ է, երբ որ լավ ռեժիսորի ձեռքս ընկնում։ Այդ թատրոնը մի անգամ Արբեստանոցների ինստիտուտի իմը չէր, բայց այդտեղ ինձ տեղավորել էին, կարծեմ ճերպաշաններ, թե որ ռեժիսորներ, եկավ էսկիզները նայելու, մակետը էսկիզ, մի նկարիչ ունեմ, գեղանկարիչ, թատրոնի հետ կապ չունի, ընկերեսները, ինք ուզում էր դուրս գա, որ մենք զրուցենք, ես միտում նա ասի նստի, դուրս միարի գնա այն հեռու նստի, լսի, ռեժիսորը, միտում նա որ ես ասի, թող իմանա, ես գործի էությունը, շատ չէր հպանանը, երբ որ մենք քննարկում ենք, էսկիզներ եմ ցույց տալի, մակետը, Չեռնավոյ մակետը, էլի, ես այն բան խոսում ենք, փոխանակում ենք մտքեր, երբ որ գնաց ռեժիսորը, ես տանուսի, դու ո՞նց ես աշխատում, ստեղսում, ինչ է եղել, ես էլ չեմ զգում ինչ, բանակ ես բան ասում, ասում այսպես, դու ասում ես չէ այսպես, ասում թատրոնը սայով, այսինքն այդ դրանք չեն իմանում, այդ դի կոլեկտիվ աշխատանքա, համախոհներ պետք է լինեք, ռուսական մի հատ բառ կա, շատ պրոֆեսիոնալ է հնչում, Եդինա Միշլենիկ, եթե այդպես ես լինում ռեժիսորի, արտիստի հետ, հրաշալի է։ Բայց բնականաբար ես վստահ եմ, որ լինում են դեպքեր, երբ բախվում են ռեժիսորը և բեմանկարիչը, որովհետև չի կարող անընդհատ ինչ-որ շատ զուգալ գնալ, որովհետև դու այլ բան ես ասում, նա այլ բան է ասում, և այս պարագայում ով է հաղթում։ Բնական է, սա բնական է, որ այդպես լինի, ոնց կարա երկու մարդը շատ միատեսակ մտածի, այսինքն նույն տեսարանը, նույն միզանսենը, դու ուրիշ ձև եք նայում, միջավայրը, բանը, Թալինում է, բայց քանի որ ես իմ տեղը գիտեմ, ընդհանրապես նկարիչը գիտեմ, վերջում ռեժիսորն է, կարող ես համոզի, շատ բարի ձևով, շատ, ես մեկ-մեկ խափում էի ավակ ռեժիսորներ, այն իմ տարիքի ռեժիսոր չեմ ուզում անում էր, որ դս միտք ասում էին, որ ես էլ երիտասարդ եմ, բնական է երիտասարդ մեր, ես միտքը դուք եք ասել երկու օր առաջ, որ ես սենց նա հիմա ես եմ ասել, հողոտ ինչ է դիշում, որ սենց բանգրել եմ, հանուն գործի, հանուն գործի, ազատ ես Մոսկվայում, սովետ միության ժամանակ էր,
սեսարյուսնի ցուցահանդեսը, համամի ուսանական, շատ կարևոր ցուցադրամն է, սպրիշտի ցուցահանդեսը, Քոչարյանն էր կարծում, ինստիտուտում էի, Խաթաբալան էինք անում, այդ էսքիզը ուղարկել եմ գույնով, բանով, այսպես այդ ցուցահանդեսի նկարիչների միությունը հավաքում էր այստեղից, Թատերական ուղարկում էր այդ համամիությունական ցուցահանդեսի, այնտեղ էլ մեծ ժյուրի կա, այդ ժյուրիի տակից էլ անցել, սա մեծ հաղթանակ էր, ուրախացել ենք երիտասարդ նկարիչ ենք, հիմա հերիք չի անցել ա կախվել նա, կատալոգում էլ տպել են, այն լավ գործերը որ տպում են, ունեմ այդքան, հիմա եկել եմ Քոչարյանին ասում եմ, ես գիրք անցել ա Խաթաբալան, գրքում տպ, այդ գիրքը տուր ինձ, ասում մեզ մեկն ա, մեզ բաժանել են, մարդերոս տուր ինձ, ասի ա, տվեցի, հիմա կախած ա էսքիզը, մյուս ներկայացման ժամանակ, մյուս չորրորդ տարին, որ նույն ռեիսորի հետ աշխատում էի, տարբեր դեր ռեիսորներ են, ասում էր, էսքիզը կախած ա պատից, այս հենց պետք մտածեի ինքի տես Մարտիրոս ինչ, ասում մի հատ հետևը շորտում նա, հետևը շորտար դեր մա իրա ներկայացան, այսինքն այդ էսքիզը ազատ է ստանում, իհարկե, ավելի նկարչորեն է ստանում, սա ասում եմ ոչ թե դու լավ ես, նա վատ, պրոցեսն եմ ասում, էլի։ Իսկ ֆիլմերի մեջ, որովհետև նաև ֆիլմի նկարչությամբ եք զբաղվել։ Ֆիլմերի մեջ էլ ա համարյա այդպես, բայց ֆիլմը քանի որ նատուրա ա, դուրս ա, հասկանում եք։ Ինքը մի քիչ այսպես քարակուսի բան ունի, չէ՞ ֆիլմը։ Ուրիշ կերպ ա, էլի։ Թատրոնը, գիտես ինձ, ավելի ա դուր գալի, որտեվ պայմանակացումներ շատ են։ Հետո ազատ ես ամեն դեպքում ավել, ազատ ես ավելի թատրոնում։ Չէ, ֆանտազիաներն են շատ, դու բաներ ես մոգոնում, կինոն նատուրայա, բնություն ասել, թե կամ ինչ-որ սենյակ, նավթի դնես իրա տեղը, կահավոր ես, ինչ նայած շարժանի, իսպանի, էրի խնդիրներ կան, բայց թատրոնին ավելի ա իստ, ոնց որ դերասանի համար ա թատրոնը լավ, չնայած կինոն ճանաչում ա գտնում ա, բայց իսկական արվեստը, իմ կար թողներ եմ կինոյի մարդիկ, թատրոնն ա էլի, նկարը չի համարել այդպես, կինոն էլ իրա շատ հետաքրքիր բաներ ունի շատ։ Համաձայն եմ, պարոն Վադալյան, նաև վերջին շրջանում շատ եք ինքնադիմանկարանում, ու շատ հետաքրքիր է, այո իհարկե հետևում եմ, շատ հետաքրքիր է տարբեր նյութերից, տարբեր, չգիտեմ, երևի ձեռքի տակ այդ պահին ինչ կա, կարող է դառնալ ձեր ինքնադիմանկարը, նայած պրոցեսը, այս պահին մեր հեռուստադիտողները նաև հնարավորություն ունեն ծանոթանալու, էկրաններից տեսնելու լուսանկարներ, թող իրենք, այո, հիմա ցուցադրում ենք, թող իրենք ցույց դիտեն, իսկ այդ ընթացքում մենք կարող ենք զրուցել, նաև մեր զրույցը կարող են լսել։ Իսկ ինչպես սկսեցիք ինքնադիմանկար։ Ջան, ամեն մի նկարիչ պարզ անմա ինքնադիմանկարներ, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, տարի, չգիտեմ, որտեվ դա, ես էլ մի հատ այդպես, հիմա ես մի անգամ ասել եմ, լավ քո խաթր մի անգամ էլ տրկնում, իմ աղջիկը երկար ժամանակ արտասահման էր, այն ժամանակ այդ կոմպյուտեր բան չկար էլի, որ իրար տեսնենք, զրուցենք, հիմա տեսնում, զրուցում ենք, կարծես թե կողքս ա հեչվեց, նամակ էինք նույնիսկ գրում, հիմ զանգում ենք, հետո նամակ մեկով փոխանցում ենք, շատ հեռու երել է Արգենտինա, այդ հետո եմ զգացել, այդ կարոտի բան կար էլի, այդ կարոտը ոնց որ զրուցես, գիտես ես ասել եմ, բաներ կա, որ Գևորգ մարդ իր ամենամտերիմիկի հետ չի կարող արտահայտվի, կամ եթե արտահայտվի, սխալա կարծես, թե այդ կարոտից կան, ինչ լավա դու ես ու այդ նկարը, երկուսով եկելի, վերևն էլ Աստված, այդենց գնաց այդ շարքը, ոնց որ կարոտը դառնես, հետը զրուցես, մեկ ասեց, ոնց կարոտից ինքնանկարներ ես նկարում, ես է զարմացա, այդ իմ ասաց, ասի բայք ու հայ մարդ, ասի բայց այդպես ա եղել, դրանից եկավ և հիմա շարքում է, հետո տեսավ գնումա, էի մյուս աշխատանքներից է, միանսին մեկ-մեկ անդրադառնում էի, որ հանգստանաս, հետո ավելի լուրջ սկսեցի, երևույթների մասին, թեմատիկ սկսեցի, որ մտածում ես գնում ես էլի առաջ,
քանդակային ավելի երկաթի կտորներով օրվա էս մեր պահերը տարվա էս մեր ոնց ասեմ էս դժվախտ պատահարներա ինչ մարդ չի հասկանում պատերազմ նախքան այդ ոնց որ կանխազգաս ինչ որ մամեր այդ դրանց մեջ կանխազգաս չես իմանում երբեք չի իմանում այդքան էլ բան չի դամբո մարդիկ են լինում բայց սկսումքս բարձր է էլի հետո կասում սա երկու տարի առաջ ասել արել եմ հիմա նայի դես ոնց է նույնիսկ այս հիվանդություն կար այս ապուշ հիվանդությունը կովիդ են ասում այո այո կանխատեսելի այ մարդ մի 15 տարի կարծես թե այդ գրող ընկեր ունեմ նայա մեկնաբան գրողները կարում են մեկնաբանան լավ էլի մի օրիկա որպես տանուցես այս կովիդից հետո էր թե դրա ժամանակ նայես ասես լսես երբ հասրեց իրանից ոնց իասի ինչ է եղել ասում է տոչն է ես ուրվակորն ասի մի ռոպե հետևը շուրտու նայի նայեց 90 թիվեր ինչ էր կարծեմ հետ պամեն Ամեն սկսեց բացատրել, բան ասի, բայք ես ինչ խելացի մարդ եմ ես, գրողները որ բացատրում են, շատ հետաքիրը, իրոք դիպուկ էր ասում, այսպսի բան էր կա, հետո սկսեց ոգի որգել հետո, մի ու շատ ոցավ այ մարդ, հումոր էլ կա դրա մեջ, էդ էլ ասեմ, տրագեդիա էլ կա, էս էլ կա, նայած տրամադրության, օրվա ամանսվա տրամադրությունը դրա մեջ երևում է, շատ ոցավ այ մարդ, Իսկ այսօր քանի ցուցահանդես ցուցահանդես հիմա այս տարի պետք է անեմ պետք է հենց ինքնադիմանկարի շարք այլ այո երկրորդ հարկում առաջի հարկը այն մի զործեր սա երկու հարկյուն վերցրել մի նոյեմբերի վերջն անպայման պարտադիր պարտադիր մասը ես խոսակցությունը ավելի մարսվի իհարկե այ խոսեցինք նաև նրա մասին որ նաև տրամադրությունից ելնելով եք բնականաբար ինքնադիմանկար ստեղծում Նայեք, պարոն Վադելյան, երբ որևէ նկար եք նկարում, գործ եք ստեղծում, կլինի կոլաժի տեսքով, կտավի տեսքով, դա որոշակի տրամադրության ժամանակ է լինում, որոշակի, չգիտեմ, զգացմունքային վիճակ կամ չգիտեմ ինչ-որ ապրումներ եւ այլն։ Եվ մի որոշ ժամանակ անց, մի տարի, երկու տարի կամ չգիտեմ, մի քանի տարի հետո, երբ հայացք եք գցում այդ նկարին, Արդյոք նկարը ձեր աչքին փոխված է լինում։ Շատ բավականություն ու հետաքրքիր հարց տվեցիք, որ միշտ ամեն մի նկարիչի հետ դա լինում է։ Գիտես Գևորգ ջան, երիտասարդ ժամանակ ավելի փոխում ես, եթե դուրը չի գալի, այդ պահին փոխում ես բանի, շատ նույնիսկ փոխելու տեղ կա, բան նորից աշխատում, բան այսպիսի բաներ, հետո որ փորձես ձեռք բերում։ Որց հասկանում ես, որ պետք չի ձեր տան։ Դա այդ ժամանակաշրջանի պահն է եղել, թող այդպես լինի։ Եթե լավը անող ես հիմա, արա, կոպիտ մի քիչ որ ասեմ, լինում է հազվադեպ, դեպ որ շատ պատահական ինչ որ մի հատ բան կա, դա ուղղում ես, շատ պատահական, դա շատ քիչ է լինում։ Եվ ես խորհուրդ կտամ երիտասարդ նկարիչներին էլ չփոխեն։ Այս տարիքում սա է եղել, 17-ա, 18-ա կամ 20-ա, մի փոխեք էլի այդ թող տես մնա կարող է մի 10 տարի հետո դուրը գա ինձ տես դեպքես շատ ա եղել հոս մի ինչ լավ ասրա վրա չեմ աշխատել ընկերներից հետ միասին իրանք էլ են ասում ասես բաներ ա լինում ես խորտ կտամ բան այն վաղ գիտեք ինչ մի քիչ այդ կտավ բան ինչ որ խնդիրներ էինք ունենում նկար կա որ մի քանի հատ վրա նկարածա որ պահի տակ չի լինում դրա վրա նկարում ես որովը շատ հիմա ես խորհուրդ կտայի չփոխեն երբեք, դա ավելանում է, դա հարստացնում է հետո։ Իսկ ունեք նկար, որ տարիներով եք նկարել։ Մեկ-երկուսը պաշտպանվել է, նա էլ բարեկամաց նվեր էր վերցրել, պեյզաժներ ա, բա։ Հետո ես իրան խնդրեցի, չէր տալի, մի ուրիշ բան տվեցի նկար։ Այդ խնդրեցի, մոտս կախած է, որ գս կտենաս։ Շատ մաքուր, ազնի են ուսումնարանի բանի տարիներն էր։ Երտասա ուրիշ ձևի է սկսում, կսվածքը, բանը, մտածելակերպը, այդ համարձակությունը, չիմանալը նաև պլուս է, մեկ-մեկ, գիտեք, որ ռիսկի ա բերում դա, էլի, այտենց մեկ, կարծեմ մեկ թե երկու, մոտս կախելը, շատ ա դուրս կախել։ Պարոն Վադելյան, ինչպես գիտենք, յուրաքանչյուր նկարիչ նաև վաճառում է իր նկարները, վիրում է իր նկարները, հեշտ է ազատվում։
Երբ որևէ գործ շատ սիրում եք եւ պիտի ազատվեք այս գործից, վաճառվելու տեսքով կամ նվիրելու տեսքով։ Հասկացա, Գևորգ ջան, շատ էլի տեղին հարց եք տալի։ Իմ արվեստի տեսակը այնպես է, որ մարդիկ դժվարությամբ են համոզում դա նկարա թե չէ։ Ես վերջի շրջանի մանավանդ դա նկարա, որովհետև եթե կոլաժը չի, մենք չգիտենք դրա անունը ինչ է։ Կոլաժ դա նշանակում է միջազգային բառը, կարծեմ ֆրանսիական է, կպցում է նկարները, իսկ ես երբ կպցում եմ դրա վրա նորից աշխատում եմ գույնով, ինչպես կտավի վրա կլինի, ասենք ցլի գլուխը, կովի գլուխը կպցում պետք է, ասենք թե, բայց ես ցուլ եմ ասում, կով սիրել չեմ սիրում ասել, ցլի գլուխը, հերոսաբար իշխում, դրա վրա կարող է պորտրե անես, հիմա դա կոլաժա թե, արվեստաբաններն էլ չգիտեն։ Հետո ես ասի, պետք չէ, մեզնից հետո մեկը մի բան կասի, այդ կլների, շատ չեմ անհանգստանում։ Իսկ բաժանվելու ճիշտ ես նայած, բայց ով վերցնում։ Երբ որ դու զգում ես այս մարդը, շատ է հասկանում, շատ է սիրել, որ պիտի դա վերցնի, մեկնաբանում այն ինչ-որ բան էր, հետո դու զգում ես, այդ վաղ ասում ես, լավ, տեղին գնաց, ապրում է, էլի։ Անդ չէ, շատ չէ։ Ես համաձայն եմ, որ շատ կարևոր է նաև թե ով է պահելու այդ նկարը։ Այո, այո, շատ կարևոր։ Տեսնում ես մարդը ինքը սկսում է այնպեսի մեկնաբանություններ, նույնիսկ դու էլ չես մանարել քո մտքով, բայց ինքը նոր բան է գտնում, նոր բան, ասում ես, ես ինչ լավ է, նկարը ճիշտ տեղն է հասնում, էլի։ Եվ հետո երևի նկարչի մեծությունը կայանում է հենց նրանում, որ նույն նկարը տարբեր մարդիկ կարող են տեսնել տարբեր մեկնաբանությամբ։ Ահա, շատ, շատ։ Եթե նույն նկարը տեսնես մի կերպ, մի ձևով, ուրեմն նշանակում է դա ստատիկ ինչ-որ անհետաքրքիր ինչ-որ վիճակներ է, բայց այո, տարբեր մարդ պետք է նկարը յուրովի մեկնաբանի։ Հետո մարդուց էլ է կախված, դիտողից էլ է կախված, շատ նույնիսկ ոնց ասեմ, դեպքեր է եղել, հումորային կարելի է նույնիսկ ասել, որ մի նկարը մեկը շատ է հավանում, մյուսը քիչ կամ չէ, ու դրանք հանդիպում են, ես դες բան արել եմ երիտասարդեի, մի քիչ ժոստքի հումորներ են կանում, ինքը կներեք բառի համար, հայերենը փափուկ է հնչում, չորը, վերջը, սա գալիս է, դու մի շատ բաներ ասում, այն մարդ ասում, չխելացի նկարի չեմ, ես որ ես կամ բան եմ մտածել, այլ էի մյուսը գալիս, մի օր իրար հետ եկան, դա ժուրնալիստների տունն էր այդ ժամանակ, ասի եսի ոնց որ հանդկական կինոյի սցենար էլի, նայում են, սրանց կպցրի իրար, ես գնացի վերջի սենյակ կար այնտեղ հեր դահլիճում, բառ կար, այնտեղ սուրճ էի խմում, նայում էի սրան, մեզ իր այդ դերմից նայում էի, դիտող եմ վնասում, ինչ է դա կիրո է մարդը, ես չի դեպքեր շատ է դեղ է։ Շատ լավ, նաև աշխատում եք երեխաների հետ, այո, ինչ կասեք այսօրվա սերնդի մասին? Միշտ սերունդը սերունդա, երիտասարդությունը, երիտասարդությունը, միշտ ինչ կյալլա գյոզը լի, երիտասարդը լի, բիծա երիտասարդը ոնց կարա լինի այն մարդը, համարյան նույնն է, մի քիչ հիմիկ մասը այս տեխնիկան որ զարգացավ, հիմիկ մասը սերունդը ոչ թե զարգացած, այլ տեխնիկան գիտի, ընդհակառակը ես զարգացած չեմ համարում, որովհետև ես զգում եմ, որ քիչ են կարդում, ես էլ մի կարդացող չեմ եղել, բայց պետք է գիտեմ, ես գիտեմ, գիտելով որ նա կարդացել է, շփվել է, սփան է սարել, ասենք դասական կրողներին գոնե պետք է անունը իմանաս, եթե կարդացած չլես, հասկանում ես, սրանք ես տեսնում եմ, որ մի քիչ բան է կաղում է, նաև տեխնիկան է մեղավոր, Գևորգ ջան, ինքը ասենք գիրկման չի գալի, մենք կրկեր ենք մանեկել, գրադարանից, բանից, քննությունների ժամանակ արվեստի պատմությունը, քնենք պարապում, որ ռուսերեն էր բոլորը դրանք, հատորներ այնի, սեոպշի իսկուստվես, դրանք հայերեն չկան, ինքան էի վարժվել, որ սենց նայում էի ռուսերենին, հայերեն էի կարդում, էլ չէի թարգմանում, ընկերներով տենց պարապում էինք, դա ճիշտ է չկար բան, բայց նաև բան անում, չէ մարդու ուղեղը, ես տեխնիկան մեղավորա, որ ջահելները մի քիչ քիչ են կարդում, իրանք մեղավոր չեն։ Իսկ նկարչական աչքը? Գիտեք ոնց է, քանի որ քանի գնում վերացական արվեստը ավելի է, ինչ որ կարծես էֆեկտիվ բաներ շատ ունենք, չէ, մենք նույնիսկ քաղաքագետներն են էֆեկտիվ, հասկանում եք,
Հիմա այդ էֆեկտը քիչ է շատ։ Պի բռնացնում են էլի նույնիսկ բոլոր բնակավարում է երաշխիքը, չէ՞ բան, ինչ-որ բաներ կա։ Ճիշտ է, դրանք արդարացում են բան, բայց որ դու ուզում ես համիմատես կամ լսես, չկա էլի այդ բանը։ Դա տարածվում է նաև բոլոր բնակավարների։ Միգուցե ճիշտ է դա, այսին ես ավտոպորտրետներից մեկը էս այսօրվա այդ նշաններով էլ որ սենց խալու զորուպես բանդակ հեռախոսը որ դնում ես ինչ-որ բան ճիշտ է դրանով ավտոպորտրետ եմ արել դրանցով բաս գրել եմ թվացյալ ցիվիլիզացիա որտեղ բողոքի կա դրա մեջ էլի բայց նույնն են մարդիկ էլի այն ավտոբուսում տեղ տվողները տալիս են չտվողները չեն տալի մեր ժամանակ էլ այդպես եղել անեն չի հետո ես շատ չեմ ուզում որ դեմ նայում եմ հոգնած եմ մի տեսակ կներեքին երիտասարդներ ինձ հոգնած դեմքով նստած են որտեղ են տալի չեմ ուզում մանավանդ աղջիկները ասես նեժնի սիրունա երեխեք են ասես ծիլի ասում ես կարում եմ պահեմ իսկ կանգնած դու ես դու ոտա տակ կնես նստել որ շատ ստիպում են նոր եմ նստում թե չեն են չեն նստում այդ նայում ես հոգնած վիճակ կա էլի այդ մարդկանց մեջ այդպես մեր ժամանակ էլ ա եղել այսինքն ժամանակները չեն փոխվում իրականում երիտասարդ տարիքը տարիքա ծավալ անուններն են փոխվում ժամանակները մնում են նույնը մի քիչ կարողա շատ է մի քիչ լինի այն էլ այդ բանի հետ ժամանակաշրջանի հետ որոշված էլի ես մի ընկեր ունեմ մի քիչ ավելի տարիքով էլի ասում եմ թորոնս ասում եմ ես կարթա բան դպրոցից եկել երազան չի կարծովորում չի կարթում ասում Պապիկ ես ինչ ա պետք, ինչ որ 7-րդ դասարանն էր թե ու Թումանյանից մի բան, եղա պապի ջան, հերողոսը միացնում ես մա կոմպյուտեր, հեսա, կարտը մա։ Ես չի պետք ասում, ես ասում, ես խշպից են շշկրվել էր ասում, հիմա ոնց պտի։ Ասես բաներ կարելի, Գևոր ջան։ Ինչն է ոգեշնչում Մարտիրոս Բադալյան նկարչին։ Գիտես, իմ միջավայրը, իմ միջավայրը, որտեղ ապրում ես, այս շուրջը, կյանքը, երկրի վիճակը, մանավանդ հիմա շատ շատ սուր է, շատ ավելի դժվար է, շատ ավելի բարդ է, հասկանում ես, ես չեմ ուզում մանրանամ, ընդհանուր բանն եմ ասում, այդ դրանք ես ստիպում է ուղիղը, որ ավելի մի թեմա, որ մի թեմա, մի օր գիտեք ինչ, նկարիչներից մեկի մոտ էի, շատ էր զբաղված, ինքը չէր կարում նկարի, էլի, բայց նկարի չապան, էսկիզներ հանեց, սենց ասեցիս 10 տարի առաջ եմ արել, սենց լավ էսկիզներ են պան նայն, սենց նայն են նայն, դու պան չես կարա, ասես համութա, պան ծանութ, այդ առանձին որ նպրացում եմ ասում դսի, երեկվա էսկիզը ես չեմ հավանում, առագա փոխվում էլի, ոնց հա, ասեն 10 տարի առաջ էսկիզ արել, ասում է, պետի անում ես ա, որ ժամանակ լինի, կարող ա անի, կարող է իրա մտածել, իրա ոճը, իրա մոտեցումը, իմը այդպես չի, ես ընթացքում էլ ամ միտքս փոխվում, որտեղ ժամանակ այնքան արագ ա, ես չեմ ասում, ես ճիշտ եմ, ուղղակի ես այդպեսին եմ ելի, Գևորգ ջան, ես միջավայրն ա, մանավանդ մեր համար, ես պատերազմը, չգիտես պատերազմը, պատերազմը, չգիտես ինչ եղա մեր գլխին, ես հերոս ժողովրդի, հասկանում ես, ես սաֆրետազմը, ու դու մեկնաբանում ես այլ ձևի, արվեստի մաղով ես ստանում, դա էլի, ունես որ շատ ա թեման, շատ շատ ա թեման և այդ ազդեցությունները։ Պարոն Բադալյան, այսպիսի մի հարց առաջացավ իմ մոտ, ամենաշատ դադարը, որ չեք նկարել, որքան է եղել, որքան է տևել, երբ… Չի եղել տես բան համայրը, որտև եվ որ ես ազնիվ եմ ասում, էլ իմ շրջապատը գիտի, եթե ես չեմ նկարում կամ նկարության մասին չես մտածում, կամ էլ իրոք չես նկարում, բայց պետք մի շրջանակ սարքես, մի կտավ ձգես, մի նյութ հրահ դնես, պատրաստես, ոնց էլ զագատով կեն, ոնց էլ հայրը, պատրաստում ես, որ հաջորդ նկարը սկսես, այդ պրոցեսը կա, բայց ես դա նկարչություն եմ հաշվում, նախապատրաստական աշխատանքն է, կազմակերպը, հետենց միշտ գնացել է, որ գնացել էի բանակ,
ătăh gircar, e nor sovieti panaca, e țara elementarului Vastok și atârtăher. Cel anăra vor cel. Ce ne-ați îndehet o necari ce așa, te țin și vorbanerii, intali plakat nerman, garanțineri de rier cu oamenii să cer de rațe, îndehli că tăter car, sunt rulonov, înseamnă acum. Căpțele ghișele patiți, vor fi la un ce ne spăți, am argumen, am vahumen, nu ți spamer, mi te sacele. Azate, în vaie întorgum, hanutum, la grafica nereinț, hasting, na o ser grafit, vor erevan părțele, dragi, nici dar nu mai e tacă chinu argumen, et mate, tink, na o să hast. Mere mă tver ce-a țelir, ce car, tranic car, arme, pati mi-a dme spamer, e ghișe. Iar tapa, ah, nu mere, cartele, te căci. Este noi, mem de la câtista, când nu mem, zgume, ori, când îți șurba. Eter, et pana haneții, mă înțeleg, e literanic. Nu, e tu cam ați cam ați spus ce bană care a bana, e tu necare ce senia kentali, bană, e spara pe mine, institutii hamar. Bana kit se doam institutul, artem senia cu ne spamul, anul unul, te lică banele siran, ce am arătat și atât cohen. E bucta gorțul, mlatura ei, ne calum, risune, am, vorbeam, cânițan, geamana, chedic, e vârceam. E pe se, e întatum ciehel, întatum hamaira ciehel. Șatlav. Inchpes nășeții, caraci caium, un ecțiu sahandes. Ես ինքս շատ այսպես անամփերությամբ եմ սպասում, թե երբ եմ տեսնելու հատկապես ձեր ինքնադիմանկարների շարքը, այդ բառը այդպես էլ չստացվեց լավ արտասանել. Իսկապես շատ հետաքրքիր էր այդ շարքը ինձ համար, շատ տարբերվող էր ու երբ դիտում էի ձեր Facebook-յան էջով էի նայում ձեր ինքնադիմանկարները, շատ տարբեր էին ու երևում էր, որ ամեն մեկը մի ինչ-որ բանից ոգեշնչված է նկարվել, ինչ-որ մի երևույթից ելնելով, ինչ-որ մի տրամադրությամբ, ինչ-որ մի բանով։ Քանի օր է տևել ցուցահանդեսը։ Կա հստակ որևէ ժամանակաշրջան։ Գիտես, Գևորգ, երբ որ մի բան մեջդ նստած է արդեն, անդամ մեջդ դա կարճատևում։ Եթե նոր ես մտածում, նոր ես ինչ-որ բաներ անում, նոր դա մի քիչ կարող է երկար դեմ, բայց որ պատրաստի գիտես ես հարթությունը, թե ես կտավ նա ինչ պետք է անես արդեն, անելն էլ գիտես, դա կարճատևում, բայց այդ տևածը տարիների արդյունքն է, մի օրինակ կարելի է բերել, իհարկե, Պիկասոյի շուրջը, գիգանտ է էլի, մտքի գիգանտ է Պիկասոն, այն գիծը բանը հասկացանք ունի, բայց մեկ ուրիշ ավելի լավ գիծ էլ ունի, բայց ինքը 23-րդ տարի գիգանտն է մտքի, ես այդպես եմ համարում, մտածել է կերպի։ Ամուսիններով գալիս են արվեստանոց, իրա են ճանաչված ժամանակը, էլի ձեզնից նկար ենք ուզում առնենք, պարոն, ու խնդրում բանով, բայց ասում եմ մի բան ենք խնդրում, էլի մենք նայենք ինչպես եք նկարը, էլ է այդ նկարը, լավոշմա, ուստում եմ, ինքն աշխատում եմ, ավան կտավը դրած, էլի իրա պիկասոյական այդ ոչ իման, մի երկու ժամ աշխատում եմ, տենց, հետո գումարը ասում, ես կոնկրետ չեմ հիշում, սրանք ասում, երկու ժամ ու մտեց գումար, ես կասում, պիկասոյ, երկու ժամ և 60 տարի ասմա, հրաշալի ասում, էլ լավ մարդիկ շատ էժան են, այսօր մտածում են, գիտեք ոնց, երկու ժամը չէ, տեսնում են նկարին, մտածում են, լավ, երկու ժամվա արած աշխատանքա գնահատենք, ես ինչ-որ մի չգիտեմ, ինչ-որ մի չնչին գումար, բայց չեն մտածում, թե մարդը որքան է տանջվել, որպեսզի հասնի նրան, որ երկու ժամում այսպեսի աշխատանք։ Հետո տարիքով ամբողջ այդ տարիքն է, բան, ես մեկ-մեկ ասում են 50 ամյակ, 60 ամյակ, ինչ-որ բանի ես ասել, բան, հիմա 70-ն լինելու, բոլորը գրմեն աֆիշների, ես խնդրել եմ ընդ չգրեք գելի, տեսնենք կլինի, ինչի բան ասում, ասում, ես բոլորը տալիս եք ես 70-ին, բայց չէ որ են տարիներին, ես երևի ավելի լավ տարիներ են, բան նրանք մեղ չեն ասում, ասես բաներան պատկովս ասում, խի մենակ 70-ը, են տարիներն են նպաստել, որ ես ինչ-որ բանի ես ասել, եթե հասել ես իհարկե, եթե ինչ-որ բանը, բան նրանք ասում եմ, հասկանում ես, երևի դա ճիշտ չի, բայց ես մտքովը տանցնում էլ ինչ ես կամ մարդիկ բան, մենակ սենց բաները անցնում էլ։ Պարոն Բադալյան, իսկապես
անվերջ կարելի է լսել, որովհետև այնքան պարզություն կա ձեր յուրաքանչյուր խոսքի մեջ, այնքան ապրած կա ձեր յուրաքանչյուր խոսքի մեջ, եւ ես ուզում եմ խոսքս ուղղել մեր հեռուստադիտողին այս պահին, որ գիտեք, մենք շատ ենք սիրում, երբ որևէ արվեստագետի, երբ արդեն այդ արվեստագետը ողջ չէ, մեր կողքին չէ, նոր սկսում ենք մեծարել, գնահատել, չգիտեմ, ամպագորգոր բառեր ասել այդ արվեստագետի հանդեպ, բայց մենք մեր առօրյայում ապրող արվեստագետին, երբ այդ արվեստագետը իսկապես արժանի է մեծարման, չգիտեմ, ինչ որ զլանում ենք, չենք կարողանում լավ խոսքեր ասել, շռայլել, որովհետև այո, պետք է արվեստագետին երբեմն լավ խոսքեր շռայլել, եթե արվեստագետը իրենից արվեստ է ներկայացնում։ Դուք արժանի եք իսկապես մեծարման, որովհետև շատ բացառիկ եք ձեր տեսակով, շատ բացառիկ։ Չէ, համաչացնելու իսկապես ոչ մի բան չկա, ես պարզապես ուզում եմ, որ մեր հեռուստադիտողները այսօրվա մեր եթերից գոնե մի փոքր ինչ-որ մի բան վերցնեն ու հասկանան, որ իսկապես մարդ, ով իրենից արժեք է ներկայացնում, պետք է գնահատվի հենց տվյալ ժամանակաշրջանում։ Ինձ համար դա շատ կարևոր է, որովհետև երբ կորցնում ենք, սկսում ենք, այո, մտածել, նոր ենք սկսում մտածել այդ ամենի մասին, բայց ինչի եկեք գնահատենք հենց այս վարկյան, հենց այս պահին, թե որ այդ մարդը այս պահին պիտի զգա այդ գնահատականի էությունը, գնահատականը, համաձայն եք ինձ հետ։ Գիրուկ ջան, շատ լավ բան ես ասում, իհարկե երկու ձեռքով համաձայն եմ, ոչ միայն նկարիչի, իր գործի վարպետի մասին։ Իր գործի վարպետի, շինարարի։ Շինարարի, միանշանակ, միանշանակ։ Ես դրապես սիրում եմ մեր մարդը, որի ինչ որ բանա պատրաստում։ Եվ ֆիզիկապես երևում է դա, էլի։ Մարդկա մտածում ավելի չի գնում այդ մարդկա։ Երևի բանից է, մեր տրամադրությունից է, մեր ժամանակից է, այս անտը։ Ես նույնիսկ որ կանչեցի, որ իմացա, որ արտիստ ես, դերասան, գիտես ինչ, անգար չիմանաս թանկացնում եմ, էլի Գևորգ ջան, ասի մարդը կանչում է մարսային, բան բախի պիտի, հետո ասի բախի գնամ, որ որտեղ շատ անդրամանդին է մարդ, մարդ ինչ որտեղ ամաչում էլ է, որ կարող է ինքը ես կապ չունեմ այդ սահմանի, բանի, ես բանի, խի, բայց ունեմ, խի չունեմ, էլի մեղավոր ես զգում, էլի հիմա ընկճված ես, խի գնամ, որ ըտես լինում է, էլի ճանաչում ես բան, մեկ էլ մտածում ես, լիկը բաներ ես մտածում շատ, դու գնամ թող դրանց աշկն էլ դուրս գա թուրքերի, հիմա մեկ-մեկ ասում են քեֆ մի արեք, բան մի արեք, ոնց որ թե ճիշտ է, բայց դե թող ընդեղի ստենան, որ ստեղ կյանքը շարունակում է, որ ցուցահանդեսներ ա գնում, որ համերգներ ա գնում, որ ոչ թե մեր վեճը չի, այլ մենք ապրում ենք, մենք շարունակում ենք ապրել, դա էլ ա ճիշտ, մի կոմից էլ տխրում ես, հերոս տղեկ է, նայում ես չեն աշխարհի, բարձր մասնագիտություններ, ասես նա ամաչում ես, այ մարդ ասում ես, էն երեխեն գնա դուրս տես սաղ նստած, ասես մտքեր եմ ասում, չգիտեմ, բայց իմ կարծիքով ապրելը ճիշտ է, Գևորգ ջան, այն միջոցառումները, արեք Գևորգ ջան, ես վարում ես շատ լավ, բայց առ մարդկանց կան չի, թող հիշեն մեր երեխեքին, բայց շատ չեն կճվենք, որ թշնամին տենա չէ, այ մարդ սրանց վերջ չկա, անդը ստեղծը, պատերոս մի ժամանակ Շեքսպիրյան փառատոն էր Հայաստանում արեցին, որտեղ մենք իշմեն զարմացել են, պատերոս փառատոն են անում, դա մեզ նշանակություն ունի, Գևորգ ջան, դրա համար ես դրա կողմնակից եմ, որ լավ բաներ էլ անենք, ապեր, բայց զինվորը մեր պետի առաջին սրբություն պետի լինի, ամեն ինչը պետի ըտեղ լինի, ամեն ինչ, բոլորս հասկանանք, որ ըտեղ պետի լինի ամեն ինչ, զենք, սրա, 100-երորդ անգամ մենք տեսանք ինչ ա կատարվում, էլի, ցավը տանեմ, ըն այսօր ապրելով ենք մենք մեր բան անելու, այդ էր Գևորգ ջան, հոգված չվերացրեցրեց, ոյ, այնքան ձեզ անկեղծ եմ ասում, ես մի 3-4 եթեր այսպես կնստեի և ձեզ կլսեի, շնորհակալ եմ շատ, որ չմերժեցիք մեր հրավերը, եկաք մեր տաղավար, ես վստահ եմ մեր հեռուստադիտողների ականջը շոյվեց, նաև լուսանկարները դիտեցին ձեր ստեղծագործությունների, կարող են գալ և մասնակցել նաև ցուցահանդեսին և իրենց աչքով տեսնել այդ ամենը, որովհետև… Հա, համեցեք, անպայման, չէ, ես բանի համար չեմ ասում, որ ես խոսակցումը իզուր դուրս չկա, շատ լավ, սա ճիշտ է խոսում, թե իրականից բաներ ա մտածում։ Շնորհակալ եմ շատ, ես քեզ եմ շնորհակալ, որ երբեք… հաղորդման համար։
երբեք չդադարեք ստեղծագործել, որովհետև ես վստահ եմ, եթե մեկ օր անգամ դադարեք ստեղծագործել, դուք կհիվանդանաք։ Այո, ճիշտ է։ Չդադարեք ստեղծագործել։ Այո, ճիշտ է։ Շնորհակալ եմ ձեզ, ձեզ լավ օր եմ ապրում։ Ու թող իսկապես ձեր վրձինը, ձեր ձեռքերը միշտ ստեղծագործ լինեն։ Ձեր միտքը միշտ սուր լինի եւ մենք տեսնենք հրաշալի կտավներ, գործեր եւ այս ինքնադիմանկարների շարքը թող շատանան։ Դրանք շատ լավն են։ Շատ հետաքրքիր։ Ամենակարևոր բանը մաղթեցիր եւ առողջությունից էլ կարևոր բան մաղթեցիր։ Ինձ համար այդպես է, որ շատ շնորհակալ եմ։ Լավ որ ձեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ իմ այսօրվա հյուրին, Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ, կոլաժի վարպետ, պարզապես հրաշալի արվեստագետ Մարտիրոս Բադալյան։ Դե ինձ սիրելիներս, մեր այսօրվա եթերաժամանակը մոտեցավ իր դրամաբանական ավարտին, հուսով եմ կարողացանք ձեզ մի փոքր դրական փոխանցել մեր տաղավարից։ Առողջ եղեք, կհանդիպենք արդեն վաղը։